Եվ Ալիևը փորձում է այսպես գործընթացը մի փոքր դանդաղեցնել, հնարավորինս դանդաղեցնել, որպեսզի իր առևտրային հարաբերությունները շարունակեն, ինչու ոչ ԱՄՆ-ի հետ, Եվրամիության հետ, որը նաև ցանկանում է մասնակցություն ունենալ այստեղ, Չինաստանի հետ, շատ են, չէ, շահագրգիռ կողմերը։ Ինքը փորձում է այդ գործընթացը դանդաղեցնել, չհրաժարվելով այդ գործընթացից, եւ դրա համար, այդ թվում նաև դրա համար արվում են այդպիսի հարաբերություններ, որոնք ստեղծում են զուգահեռ օրակարգ, որը իրական չէ, բայց այնուամենայնիվ ինչ որ բաներ է փոփոխում, որը հարվածում է Նիկոլ Փաշինյանի դիրքերին, քաղաքացիական պայմանագրի դիրքերին, որը ամրապնդում է ալիևյան դիրքերը Ադրբեջանի ներսում, որը տալիս է նրան հավելյալ հնարավորություններ իր առևտրում Վաշինգտոնի, պայմանական Բրյուսելի եւ Պեկինի հետ, օրինակ։ Այսինքն սա է խնդիրը։ Ես այսպես եմ գործում, հակառակ դեպքում ալիևյան հայտարարությունները որևէ իմաստ չունեն, որովհետեւ վերադառնալ անցյալ, վերադառնալ պատմություն առնվազն ոչ կոնստրուկտիվ է եւ իր մեջ, այսպես ասեմ, ռացիոնալության էլեմենտ չի պարունակում։ Մոտավորապես այսպես։